Տնտեսվարողներ, փորձագետներ, կրթական կառույցների, տեղական ինքնակառավարման մարմինների, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ ներկային հանրային քննարկմանը, որը 2017-2025 թվականների զարգացման ռազմավարական ծրագրի քննարկման հարթակում ներկայացնում էր մարզի գլխավոր փաստաթուղթը։ Նոյեմբերից սկսված գործընթացի վերջին հանրային լսումն է այն, Լոռու Մարսպետյանի աշխատակազմի զարգացման ծրագրերի և ելույթյան բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը ոլորտ առ ոլորտ խոսեց, ընդգծելով մարզի զարգացման հիմնական ու գլխավոր ուղղությունները, ուժեղ ու թույլ կողմերը։ Ծրագիրը կնպաստի հանրապետությունում աղքատության հաղթահարման ռազմավարական գերական նպատակահռչակված տարածքային համաչափ զարգացման խնդրի, ինչպես նաև Լոռու մարզի համայնքների զարգացման ծրագրերում ներառված առաջնահերթ հիմնախնդիրների ու մարտահրավերների արդյունավետ լուծմանը, ընդգծում է բաժնի պետը։ Հիմնական նպատակը եղել է ինչ ենք ուզում տեսնել մինչև 25 թվականը մեր մարզը, ինչ դարձնել արդյունաբերական զարգացած մարզ, գյուղատնտեսությամբ զարգացած մարզ, և այն հեռանկարներն ենք արձանագրել, ինչին պետք է հասնենք, և այն գործողությունները հիմնականում, որոնց միջոցով կհասնենք մեր տեսլականի։ 2025 թվականին Լոռին կունենա բազմաճյուղ, զարգացած արդյունաբերություն, արդիականացված գյուղատնտեսություն ու զարգացած զբոսաշրջություն և տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտ։ Բանախոսներն են ներկայացնում փաստաթուղթը։ Կնեն ուղղությունները, որոնցով պետք է զարգանա Լոռու մարզը, այդ ուղղությունները նշելու տեսակետից իհարկե զարգացման ծրագիրը համահունչ է այսօրվա գերակայություններին, որ ունի մալցը, նաև հնարավորություններին։ Շատ ուրախալի է, որ այդտեղ իր տեղ ունի արդյունաբերության զարգացումը, տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը, ի վերջո զարգացում կկայանա այն դեպքում, երբ տնտեսությունը լինի տեխնոլոգիաների վրա հիմնված։ Մարզի ռազմավարական ծրագրի քննարկմանը մասնակիցները հանդես եկան ակտիվ նկատառումներով, առաջարկություններով ու տեսակետներով։ Առաջարկությունները կդառնան քննարկման առարկա ու լուրջ հիմնավորումների պարագայում կներառվեն ծրագրում, վստահեցնում է Փող Մարսպետ Հովհաննես Թադևոսյանը։ Ծրագրի կազմման աշխատանքներն էլ համակարգվել է Լոռու Մարսպետ Արթուր Նալբանդյանի կողմից, ներդրում ունեցել է նաև Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարությունը։ Ներսես Գյուրեղյանը վերջինիս փորձագետն է, ընդգծում է փաստաթղթի հիմնավորվածությունը, բարձր գնահատում կատարված աշխատանքն ու նկատում վերաբերմունքը մարզում, ինչն արտահայտվեց ակտիվ ու ճիշտ քննարկմամբ նաև հարցադրումներով։ Հարցեր էին, որոնք իմաստ տալիս էին, հարցեր էին, որոնց մասին չէր շոշափվել, բավականաչափ, այսինքն մեր բացերը վերհանվեց այս քննարկման ժամանակ, ինչը շատ կարևոր էր, քննարկումը շատ կարուսողական էր և շատ արդյունավետ։ Լոռու մարզի ռազմավարական պլանավորմանը կհաջորդի տարածքային զարգացման գործառնական պլանների կազմում։ Ստանանք այդ առաջարկություններն ու դիտողությունները, լրամշակվի նախագիծը և տարածքային կառավարման միջոցով ուղարկվի կառավարություն ծրագրի հաստատմանը։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։